Մենք պետք է կանգնենք մեր բանակի կողքին։ Մենք պետք է ցույց տանք, որ турք ոչ սողը Մտնի Միսանտիմետր առաջա Սաֆարյանը իր Facebook-ի էջում գրել է, երբ աշխարը թույլ տվեց, որ Ալիևը ահաբեկչական ձեռագրով բլոգեր Լապշինին Արևանգի Մինսկից Լուկաշենկոյի աջակցությամբ, ընդդիմադիր Մուխտարլին Արևանգի Վրաստանից, վրացական կառավարության թողտվությամբ, թողչու Զարմանան, որ հիմա Լուկաշենկոն է մարդ գողանում եվրոմիության շվերթից Իգնատիռը Հարկադրանկովիչ էցնելով Մինսկում։ Ու meckel ինձ վիրավորում է, որ նման միջադեպերն ավելի մեծ միջազգային աղմուկ են հանում, քան իմ հազարավոր եղբայրների սփանությունը պատերազմում կամ ադրբեջանցի հրոսակների ներխujումը իմ երկրի իհարկե մեր մեղքն էլ կա այդ ամenum այնպես չէ որ միայն աշխարհն է մեղավոր երբ մենք ուրիշի ցավին ենք անհաղորդ երբ մեկնած зерքը չենք բռնում երբ ինքները շատ քիչ են կանում մեր խնդրի ցավի միջազգային հարցում ստո պասաֆարյանը նաև գրել է սիրելի հայրենակիցներ ինչպես արդեն տեղյակ եք այսօր քհ ներկայացված շիրինյան բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի ցուցակից քրո just pastaban Seda Safaryan-i het miasin entunelenk ais artahert entrutyunnerin masnaktselu aracharkutyun. Inch'i hamar shnorakaling dashink'in. Idemes hanun Hanrapetutyan JPD kusaktsutyan regavard Arman Babadjanyan-i, vorik kusaktsakan tsutsaknerov nerkayatsvelenk yev Kristonia demokratakan kusaktsutyan regavard Levon Shirinyan-i. 2013 tvakanits heto verts'vats tevakan khagakakan kusaktsakan entmich'umits heto 2017 tvakani anhajogh ports'n inz aveli yev herratsrel մեծ քաղաքականություն կոչվածից, որովհետև այն ամենևին մեծ չի եղել ավելին քաղաքականություն չի եղել։ Ի դեմս իմ կողմից 2014 թվականի հիմնադրված միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի, ինչպես նաեւ Agora Strategy Group միջազգային խորհրդատվական ընկերության, որի ավագ փորձագետ եմ 2019 թվականից, իհարկե փորձել եմ ազդել հանրային ոստիկի միջազգային ու ազգային քաղաքականության որոշումների վրա։ Բայց հեռու մնալով թիմային քաղաքական քանությունից 2018, 2018 թվականի հեղափոխությունը ինձ համար էլ ինչպես ժողովրդի ճնշող մեծամասնության եղել է երկրի արդիականացման բարեփոխումների հնարավորություն, որի համար էլ որպես փորձագետ ընդունել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջարկությունը՝ լինելու հանրային խորհրդում։ Վերջին տարին նաև որպես այդ կառույցի նախագահ։ Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի ու կառավարության կողմից այդ բարձր վստահության եւ համատեղ աշխատանքի համար, ինչպես եւ շնորհակալ եմ հանրությանը այս բ ժամանակաշրջանում հավատի համագործակցության ու մեծ ուշադրության համար։ Փաստացի այդ 1.5 տարվա կես կեսից ավելին համընկել է գլոբալ համավարակի ու երկրում արտակարգ դրության հայտարարման հետ, ապա եւ սեպտեմբերին Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի ու հայտարարված ռազմական դրության ու դրանց հաջորդածի այդ պատերազմյան դժվար շրջանի հետ։ Որքան էլ երեք աշխատողային ցանրաբերնվածություններս արդեն իսկ 2020 թվականի օգոստոսին հասել էին գագաթնակետին եւ ես ստիպված այդ երևը այս այն ժամանակ ընդ ծություն կատարել՝ ի վնաս հանրային խորհրդում մնալու, պատերազմն ու դրանից հետո ստիպեցին շարունակել իմ պարտականությունների կատարումը երկրի ու մեր ժողովրդի համար այդ դժվարին ու բարդագույն շրջանում, ոչ միայն արտահերտ ընդ ծություններ։ Իսպէս թե այնպես հանրային խորհրդում իմ առաքելությունը ավարտվելու էր ընդ ծություններից հետո, երբ նոր կառավարությունը ըստ օրենքի պահանջների նոր հանրային խորհուրդ կձևավորեր։ Սակայն դա համընկավ իմ ստացած նոր առաջարկության հետ եւ երեք հայաստանի հանրային պետության կառավարությունն է մուղարկել ՀՀ նախագահի պաշտոնից հրաժարվելու դիմումս, քանի որ ՀՀ մասին օրենքը պահանջում է քաղաքական հարցերում չեզոքություն եւ իշխանության համար քաղաքական պայքարին մասնակցության անհնարինություն։ Այժմ քաղաքականապես ու անհատապես ավելի ազատ եմ իմ մտածումներն ամենատարբեր խնդիրներով քաղաքական կյանքի շրջանակներում ներկայացնելու ու արտահայտելու հարցում։ Շնորհակալ եմ կառավարության բոլոր այն դերատեսություններին ու ղեկավարներին, որոնց հետ այս ընդհացքում համագործակցել են խնդիրներն ու հանային շահը վերհանելու դրանք պատկան մարմիններին հասցնելու համատեղ աշխատանքի համար։ Շնորհակալ եմ ՀԽ-յում իմ գործընկերներին, որոնց հետ ինչ որ խնդիր կարողացել ենք լուծել մեր հասարակության համար։ Վերջապես քաղաքականություն վերադառնում եմ հան ու արդարության։ Ոչ ամենևին խանդավառված, այլ մտահոգ ու վճռական՝ մեր թիմի հետ երկրի այլևս անհետաձգելի անվտանգային ու զարգացման խնդիրների լուծումները ելնելու իշխանության ու քաղաքականության ողորակը եւ արդյունավետությունը իմ ամեն ց կարողությունների ու փորձի շրջանակներուն փոխելու հաստատակամությամբ։ Չեմ ཐակացնի այդ որոշումը կայացվել է ոչ միայն մեր երկրի օր հասական խնդիրների, այլ նաև հանրության ու շրջապատի մի շերտի դրական ճնշման տակ։ Ուրախ կլինեմ մեր այս բարձընթաց քին ու ճանապարին ձեր ցանկացած մեծ ու փոքր աջակցության համար։ Կլինի հանդիպումների կազմակերպում թիմին անդամագրում, թե այլ կերպ այդ առումով հետաձգ կապի համար գրեք, թե ինչպես տեղեկացնել։ Իհարկե, նախնтраական ցուցակները դեռևս պետք է հաստա թանկ հի կողմից, բայց որոշումն այլևս կայացված է։ Ես բարի ընդհաց կասելու եմ առաջին հերթին մեր երկրին ու ժողովրդին, որոնք վերա ծննդի նոր հավտանակների ու զարգացման արժան են։ Միջձեռ Ստեոպա Սաֆարյան։ Եղարկունիքի մարզում Վերին Շորժայի համանային հատվածում տեղի ունեցած միջադեպը, որի հետևանքով սպանվել է հայկական զինուժի պայմանագրային զինծառայող ըստեղության հերթականն է հայ-ադրբեջանական երկարատև հակամարտության պատմության մեջ բայց առանցքայինն է նոր իրավիճակում որը ձևավորվել է 44-րդ օրյա պատերազմի հետևանքով բացարձակապես այլ է այդ միջադեպի աշխարհակական համատեքստը ըստ այլն պետք է այլ լինի դրան արձագանքի բովանդակությունը եթե հայաստանը չխորհի այլ բովանդակության մասին եւ չանի նոր իրողությանը համաժեք քայլեր ապա դա լինելու է երկարաժամկետ Երա նկարում խորքային եւ լայն նահանջի նախաբան, որը կպարտադրվի Հայաստանի։ Նոր իրավիճակի հիմնար առանձնատկությունը այն է, որ 44-օրյա պատերազմի հետևանքով փլուզվել է Հայաստանի Հանրապետության անվտանգային ամ부ողջ համակարգը։ Այն հանգամանքի ճապումը ռազմաเทคนิคական կարողությունները կամ պաշտպանական կառուցվածքը բնագծային ինժեներական համալիրը չէ, որ պզի երկվի ամ부ողջական փլուզման համակարգը։ Անվտանգային համակարգը ռազմական քաղաքական այն համալիրն է, որի շրջանակներում են նաև անվտանգային երաշխիքների արտակին բաղադրիչները, ինչպես օրինակ՝ հայ-ռուսական փող օկնության պայմանագիրը։ ՀԱՊԿ Եվրասիական տնտեսական միություն որոշակի օրենք որպես դաշնակցային հավելյալ շրջանակ եւ տնտեսական քաղաքական շահերի գոտի։ Փլուզվել է այդ, այդ ամենը։ 44 օրյա պատերազմը կանդել է իջիքի դերել ամբողջ համակարգը հատկապես հաշվի առնելով եւ այն որ իհնին այդ համակարգը փլուզված կամ բուտաֆորիկ է եղել ինչ այդել այլապես պատերազմը տեղի չի ունենա նվազագույնը այդ մասշտաբով partzapes եթե պատերազմից առաջ կարդ եկուս բուտաֆորիկ գույության վրա եղած որոշակի անկալումների համակարգ թեկուզ փոքր ազդեցության աստիճանով ապա այժմ չկա նաեւ այդ համակարգը Դա չի ճիշտ ակում, որ չկա Ռուսաստանի Դաշնության դեր, չկա ՀԱՊԿ դեր կամ մեխանիզմ ինքնաբերած։ Չկա ԵՏՄ տնտեսական շահ եւ այլն։ Այդ ամենը կան, բայց փորձում են միمیانցից առանձին եւ գլխավորը՝ Հայաստանից առանձին եւ անկախ։ Այդ ամենը հավաքելու փորձը բացարձակ իմաստ է։ Այդ ամենից միանգամից հրաժարվելը եւս։ Իմաստավորված է դերevs այդ ամենը անվտանգային ավելի լայն ավելի ընդգրկում կոնցեպտի մեջ տեղավորելու խնդիր է որը պետք է լուծվի հայաստանի անվտանգային համակարգի ոչ թե վերականգնման այլ նոր համագործակցի կառուցման ռազմավարության շրջանակում իսկ այս շրջանակը պետք է լինի շատ ավելի ընդգրկուն քան ռուսաստան ՀԱՊԿ ու ԵՏՄ Այդ պատճառով է նաև այն, որ Հայաստանը Արնվազն Ղեարկունիկի միջադեպից հետո Արնվազն քաղաքական շարժի մակարդակում թեկվի դեպի ՄԱԿ անվտանգության խորհուրդ։ Ոչ կտրուկ, սակայն նկատելի շարժումով։ Հատկապես Բայդեն-Պուտին հանդիպման մասին պայմանավորվածության ֆոնին, որի ժամկետը ու վայրը նշել են Վաշինգտոնը ու Մոսկվան։ Ունիսի 16-ը